Ողջույն, սիրելիներս։ Այսօր միասին կգործենք այս գլխարկը, որը ես գործել էի այս ճուտիկի համար, բայց կարող եք նաև այս հատվածը մի փոքր լայն անել։ Սա մի քիչ կարծես թե փոքր է ճուտիկի համար, նաև գեղեցիկ։ Ուրեմն կարող եք եւ այս հատվածը մի փոքր շատ անել, եւ այս հատվածը մի փոքր ավելի քիչ, օրինակ այս շարքը, որտեղ մենք գործում ենք, այս շարքը չգործեք, ինքը կլինի մի քիչ ավելի այս հատվածը լայն եւ այս հատվածը ավելի նեղ։ Հիմա քանի սանտիմետր է, հիմա ես ձեզ ասեմ։ Ուրեմն եթե այստեղից չափենք այս հատվածից, 7 սանտիմետր է լինում, այս հատվածը 3 եւ սա մոտավոր 2 սանտիմետր։ Եթե ցանկանաք սա գործել որպես ռեզինի համար կամ բրոշ որպես, ուրեմն այս հատվածից, այստեղ այս թելիկներից սկսելու եք հավաքել 24 օղակ, քանի որ սա վերջացնում ենք մենք 24 օղակով, այստեղից հավաքում եք 24 օղակ եւ սկսում եք պակասեցնել։ Պակասեցնում եք 1, գործում եք 1-ը, պակասեցնում 1, գործում եք մյուսը, պակասեցնում, եւ այդպես հետո արդեն երկուական եք պակասեցնում եւ փակում եք, որպեսզի այս անցքը փակվի, բայց մինչ այդ լցնում եք այստեղ շատ քիչ սինտիպոն, որպեսզի այս հատվածից շատ դուրս չգա, թե չէ այս հատվածում արդեն այսպես կլոր կլինի, լցնում եք այնքան, որ այստեղ սխմելուց ինքը փոշ չգնա։ Սա մի քիչ ավելի կոպիտ է, կոպիտ թել է, սա այդքան չի լինում, բայց միգուցե դուք գործեք նման թելը, որը որ ավելի նուրբ է այս հատվածում սխմելու համար, պարտադիր սինտիպոն է հարկավոր։ Ուրեմն հիմա գործում եմ 0 համարի հելունով, օղակ ենք անում, հավաքում ենք օղակի ներսում 8 սյուն, ոչ թելով սյուն, 1, 2, 3, 4, 5, 6, 7 եւ 8։ Իրար ենք ամրացնում։ Երկրորդ շարքում ամեն անցքում գործում ենք երկուական թելով սյուն, 1 եւ նույն անցքից 2։ Մարկերը տեղադրում ենք առաջինին եւ հիմա ամեն անցքից գործում ենք երկուական սյուն, 1 2 1 2, այսպես գործում ենք մինչև ավարտ։ Գործում ենք հիմա երրորդ շարքը, երրորդ շարքում 1-ը գործում ենք, տեղադրում մարկերը, հաջորդին ավելացնում ենք 1 անցքից 2 ոչ թելով սյուն կրկին 1 հատ գործում ենք, հաջորդում ավելացնում 1 2 կրկին 1 հատ գործում ենք, հաջորդին ավելացնում, ահա այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը, հետո արդեն սա պետք է ամուր ձգել։ Հիմա, եթե դուք ցանկանում եք այս հատվածը մի քիչ ավելի մեծ անել, այստեղ չեք ավարտում, գործում եք հաջորդ շարքը, 4-րդ շարքը, այդ դեպքում, հա, եթե ուզում եք մեծ, 4-րդ շարքը գործում եք 2 օղակ, 1 ավելացում, 2 օղակ, 1 ավելացում, այսպես գործում եք, որպեսզի մի փոքր ավելի լայն լինի։ Հիմա մեր դեպքում, եթե գործում ենք սա,
Այս շարքից արդեն 4-րդ շարքից մինչև 7-րդ շարքը գործում ենք այնպես, ինչպես որ կա. 4 շարք։ Հիմա գործում ենք 8-րդ շարքը, 8-րդ շարքում արդեն ձևավորում ենք մեր այս հատվածը։ Գործելու ենք այս թելերից, առաջին թելերից, այս մյուսը մնալու է դեպի ներսում։ Հիմա մեկ օղակ, որ անդհատ չասեմ այդ երկար բառը, ոչ թելովսյոն, ասեմ միանգամից մեկ օղակ։ Մեկը գործում ենք սովորական, հաջորդը մեկ անցքից, երկու սյուն։ Կրկին հաջորդը 1, հաջորդը 2, սյուն 1 անցքում։ Այսպես թելերը մնալու է, մյուս կողմը մնալու է այստեղ։ Շարունակում ենք 1 եւ 2-ը, երկրորդը գործում ենք 1 անցքից 2 հատ։ Ուրեմն այնտեղ մշտապես գրում եք, որ ես արագ եմ գործում, ուրեմն YouTube-ը ունի նման հնարավորություն, որ կարող եք մի փոքր դանդաղացնել, կարող եք այնքան դանդաղացնել, որ ես այսպես գործեմ, հասկանում եք, կարող եք այդպես դանդաղացնել եւ սովորել, եթե ես անընդհատ այդպես այդքան դանդաղ գործեմ, տեսանյութը կլինի 2 ժամ, դրա համար պետք չէ այդքան երկարացնել տեսանյութերը, դուք կարող եք ընդամենը դանդաղեցնել։ Հաջորդից 1 ոչ թելովսյուն եւ հաջորդ անցքից 1 անցքում 2 ոչ թելովսյուն։ Այդպես գործում ենք մինչեւ այստեղ, գործում ենք միայն այս թելերից, այս դիմացի, այս ահա, այսպես ավելացնում ենք։ Հիմա հաջորդ շարքում այստեղ պետք է ունենանք 36 օղակ։ Հիմա հաջորդ շարքում ամրացնում ենք սա, բարձրանում 1 օղակ, 2 եւ գործում ենք նույն անցքից թելովսյուն։ Մեկական թելովսյուն ամեն անցքից։ Ուրեմն, եթե դուք ուզում եք արդեն այստեղից սկսված փոքր անել, եթե ուզում եք արդեն սա անել, արդեն այստեղ պետք է վերջացնեք։ Նաև մեկ տարբերակ էլ կա, կարող եք այս հատվածը գործել ոչ թելով կիսած սյուներ, այստեղ եթե չեք ուզում ինքը ավելի լայն լինի, դա տարբերակներ եմ ասում, դուք արդեն ընտրեք։ Հիմա ամբողջությամբ գործում ենք թելով սյուներ, շատ չենք ձգում, գործում ենք մինչև այստեղ։ Ահա, ավարտեցինք մինչև այստեղ, հիմա ամրացնում ենք այս հատվածին, բարձրանում ենք 1 օղակ եւ նույն անցքից գործում ենք 1 ոչ թելով սյուն, մեկը բաց ենք թողնում հաջորդից, թել ենք վերցնում, նայեք, մեկը բաց ենք թողնում հաջորդից, գործում ենք 5 թելով սյուն, 2, 3, 4 եւ 5։ Կրկին
Մեկը բաց ենք թողնում։ Մեկը բաց ենք թողնում, հաջորդից գործում ենք մեկ ոչ թելով սյուն։ Թելենք վերցնում, մեկը բաց ենք թողնում, հաջորդից գործում ենք 5 թելով սյուն։ Մեկը բաց ենք թողնում հաջորդից։ Մեկ ոչ թելով սյուն։ Ահա։ Եվ այսպես գործում ենք ամբողջությամբ մինչև այստեղ։ Եթե ինքը սենց մի փոքր դեպի ներս է լինում, ոչինչ։ Հետո որ արդեն դուք սա գործում եք, ինքը ուղղվում է։ Գործում ենք մինչև այստեղ։ Ահա, եւ հիմա ամրացնում ենք այստեղ իրար։ Եվ հետո արդեն թելը կարող ենք կտրել։ Ահա, հիմա ուրեմն սա մի փոքր մեծ է եղել, քանի որ ես գործելուց մի քիչ թույլ եմ գործել ձեզ ցույց տալու համար։ Հիմա իրան մի փոքր այսպես փոքր է սա, սա մեծ։ Բայց ոչ մի խնդիր չկա, դուք կարող եք ավելի ձիգ գործել։ Ես երևում եմ, որ այսպես շատ եմ թույլ գործել։ Հիմա անգամ թելը չեմ ուզում կտրել, քանի որ ինձ այս գլխարկը հարկավոր չի։ Այսպես պտտեցնում ենք սա։ Նաև կարող ենք մեկու մեջ հենց թեկուզ այս հատվածից այսպես անցկացնելով իրան այդպես տանենք մեկու մեջ, հա, որ ինչ որ հետաքրքիր ձև լինի։ Ահա, այսպես հետո սա թողնենք հաջորդից, այսպես կարող եք եւ այսպես անել, կարող եք եւ պարզապես այսպես պտտացնել, ոնց որ ես եմ սա արել։ Ուղղակի սա ավելի ամուր է լինում։ Պտտեցնում ենք եւ կապում։ Սա մեջ արդեն ոչ մի դժվարություն չկա։ Մեր ուզած չափսով բանտիկ ենք անում։ Մի քիչ երկար պրոցես է։ Ահա, եւ վերջ։ Կտրում ենք, նաեւ ինչքան որ ցանկանում ենք։ Այ եւ վերջ, մեր գլխարկը պատրաստ է։ Իսկ եթե ցանկանում եք սա գործել որպես ռեզինի համար կամ բրոշի համար, այստեղ լցնում եք մի փոքր սինտիպոն եւ այսպես գործում եք։ Այս թելիկներից հավաքում եք 24 սողակ եւ սկսում եք պակասեցնել։ Անմիջապես դե գործելուց արդեն այստեղ գործում եք թելով սյուներ, հա, այսպես վերցնում եք, գործում թելով սյուներ, հետո միանգամից պակասեցնում եք մինչեւ այսպես։ Մեկը գործում եք, մյուսը պակասեցնում եք, հետո միանգամից պակասեցնում եք ամբողջը եւ կրկին պակասեցնում եք։ Այդպես պակասեցնելով արդեն իրեն փոքրացնում եք եւ սինտիպոնը շատ չլցնեք, որպեսզի այս կողմից արդեն չերևա։ Ահա, այսքանը։ Տեսնենք սա ինչպես է։ Սա էլ փաթի, բայց գույների հետ չգնում արդեն։ Ահա, այսօր այսքանը, պակա, մինչ նոր հանդիպում։